Բարև ձեզ։ Եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում է Մարչաբաթ Վալուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովին հերթական առցանց նիստն այլ է։ Քրասնի 12 հատ տեղահանված ընտանիք հաստատվալ։ Արցախը ՄԻՊ-ը Google-ին է դիմալ հորդորանքով, վերթվային քարտեզներան հայկական տեղանուն են հրացնին վեճ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական ռադիոն սաղ սկանողներին հետ գործ է անում։ Հարցազրույց պատմաբան Աշոտ Հարությունյանին նհետ։ Բիդակիրսը ալպինիստական անկյուն, Արցախապետ հյուրգագատներ նվաճելի հնարավորություն։ Շուշվա փրկված կարպետներ մշտական հասցեոնին վեջ։ Ակունք համույթը համեր գատլան։ Հունվարի 12-ին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի առցանց նիստն այլ է։ Վերի մասնակցան Արևմտյան Հայաստանի պատգամավորներ տարբեր երկրներա։ Նիստին վախտա ազգային ժողովի ներքին կանոնակարգին վերաբերվող հարցեր են քննարկվալ։ Նիստի օրակարգի կարևոր հարցը ստեղծված հանձնաժողովներին գործառությունն են այլ էլ։ Մինգել հանձնաժողովների պատգամավորների ներկայացրած առաջարկություն են։ Դրա արդյունքում է որոշվելու հանձնաժողովների աշխատանքային ժամանակացույցը։ Ազգային ժողովի նիստի ղեկավարը ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանն այլ էլ։ Քրասնի 12-ը տեղահանված ընտանիք հաստատվալ։ Սրա մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցում ասել է Ասկերանա Քրասնի համայնքի ղեկավար Կարեն Գրիգորյանը։ Իրանսելա բնակիչներն անցնկացալ իրանց բնականոն կյանքին։ Կրվանը յետը շենումը 12 ընտանիք է հաստատվալ։ Համայնքապետարանի շենքը 2 տարի առաջ վերանորոգվալա։ Ստեղը տեղակայված ըմբուշ կետը հանդիսությունների ցրահը մինգել ակումբը։ Դպրոցում 48 աշակերտ ասվերում։ Սադիկոն ինքվեջ ներկայացրալա համայնքապետը։ Համայնքապետը ասում է վերշենումը համ լույս կա համ էլ գազ։ Շինացու զբաղվածության մասին է նշում է Վերդղին ժողովուրդը հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվում։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը նամակահղալ Google ընկերությանը։ Խնդրանքա վերադրբեջանական սադրանքներին վեճմնի ենթարկվեվեջ։ Խնդրալա վերադրբեջանին անիմաս պահանջներին ուշադրություն չդարձնին ու Արցախի հայկական տեղանունեն թվային քարտեզներան հրացնին վեճ։ Պաշտպանը մասնավորապես նշալա, վերցա ադրբեջանին հերթական փորձերնա, հանցո Արցախա ժողովուրդը հայրենիքի ձրկվի։ Ստեփանյանը շեշտալա վեր Ադրբեջանը հատուկ իրան կողմից օկուպացված հայկական տարածքներում հայի հետքերը ճնջում է։ Սա հայկական մշակույթն ու պատմությունը վերացնում է։ Հայկական տեղանունների հեռացումով Ադրբեջանը տեռնում է Արցախյան ժողովրդին իրավունքներն փիս ոտնահարած։ Արևմտյան Հայաստանի ռադիոն շարունակում է հայանպաստ գործունեությունը։ Սա մեր հայ ռադիոսկանողներին ճիշտ նորություններ տալավ։ Պատմություններն են պատմում համ Արևմտյան Հայաստանի մասին, համ էլ սաղ աշխարհի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը ռադիոյի դերը կարևորում է, ասելա վեր ամեն ինչը մեր հայության հետի պետյուր մակարդակ ավանվում։ Խոսքը փոխանցվալա Սեդա Մելիքյանին, հով ասալա, վեր ռադիոն 24 ժամ գործանն տարբեր հաղորդումներա։ Եզրափակելա վյուրան խոսքը ասալա. Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է, ու մեր հայրենակիցներն պետք է հայերեն խոսին։ Western Armenia TV-ին եթերում պատմաբան Աշոտ Հարությունյանը վերլուծելա Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդանիշներն։ Նշելա վեր տրանսմեչին էներգիա կա, վերը պետք է ճիշտ ուղղորդվի։ Վերլուծելա Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդանիշներն։ Զինանշանը, հիմնը, Մինգել դրոշը ներկայացնելով արկաբաց թողումներ։ Նշալա վեր պետության հզորացման գործում խորհրդանիշների դերը շատ պեծյուրա։ Բիդակիրսը ալպինիստական անկյունը համայնքային զարգացման ծրագիրա։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակցին է զրույցում ասալա ծրագրի հեղինակ Արծրուն Աշակյանը ու նշալա վեր այդ ծրագիրը իրականացումա Օսում Արցախ հիմնադրամի Մինգել ալպինիզմի հայկական ֆեդերացիայի միջոցներավը։ Ծրագրավ Ստեփանակերտ Երրորդ դպրոցին տարածքում ալպինիստական պատակ առուցվալ։ Արցախ ալամ տիպեն իլաշչի։ Բիդակիրս ալպինիստական անկյունը իրականացնելու ակյանքի հետի կարևոր դասընթացն է։ Բնության, լեռնագնացության, աշխարհագրության, առաջին բուժօգնության մասին։ Նախատեսվում է արշավանքների կազմակերպում։ Սա Արցախ ջահիլներին հնարավորություն է տալու վեր Արցախը ավելի լավ ճանաչին։ Ծրագիրը նպատակ ունի ջահիլներին համ ֆիզիկապես, համ էլ հոգեպես ուժեղացնել։ Թեզագիտելիքն է դա։ Մինգեր բնության հետ ծանոթացնել։ Ներկայացրալա Արշակյանը։ Շուշվա պետական ու մասնավոր թանգարաններան պատկերասրահներան կռվին վխտեն վեշմպեն գրեցալ ճնտուսյունին։ Մենակ կարպետնեն։ Էմինտերնեն Երևան Թամանյանի անվան ճարտարապետության թանգարան ինստիտուտում Շուշվա Գորգերի ժամանակավոր ցուցահանդես այլ էլ։ Գորգերի թանգարանի հիմնադիրը ասում է, վեր համ ինքը, համ էլ Թամանյան թանգարանի տնորեն Մար Գրիգորյանը հույս ավնել էլ վեր Շուշվա Գորգերին հետի մի մշտական տեղ ընճրելու, բայց ճարվալ չի։ Թանգարանի հիմնադիրը ասում է, վեր 300 հատ կարպետ այլ էլ։ Կեսն ընկրեցա Շուշվա տուսյոնին, այն էլ տեղ չկա այդ Գորգերին հետի։ Արցախի մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը շեշտում է, վեր Գորգերը անպայման Արցախ ընտեղափոխվելու։ Պրոստը էս պահին շինության պակաս կա։
Իրան խոսքով Արցախի կարպետն են պահելը կարևոր է հայ մշակույթ պահելի հետի։ Ադրբեջանը ՅՈՒՆԵՍԿՕ-ին բողոքала իբր այդ գորգերը ադրբեջանականը։ Հայերն էլ գորգերը յուրանցանա գյուղացալան։ Ակունք պետական ազգագրական համույթը Արնո Բաբաջանյան համերգասրահում հանդես է կիլան ելույթով։ Վերը տեղի ունենալու հունվարի 24-ին։ Հետո համույթը քինանա Մոսկվա։ Հայկական երգն ու պարը տարածելի նպատակա։ Նշինք վեր այս համույթը յուրան համերգն է միշտ Պեցուր Մակարդակովան ներկայացրալ։ Մհենգ Սարգիս և Աննա Մոնթե երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։Մոտ է մել քոնյան, դու կարվել ես մեզ համար, հայիլ է գել։